Ինքնապաշտպանությունը հմտություններից զատ նաև գիտելիքների իմացություն է։ Ինչ անել ավտոպատահարների ժամանակ, կամ որն է անհրաժեշտ պաշտպանության սահմանը անվտանգության աշխատակցի համար։ Ես ձեզ կօգնեմ լինել տեղեկացված և կարողանալ ինքնապաշտպանվել։ Մեր օրերի կարևորագույն խնդիրներից մեկը անվտանգության ապահովումն է՝ տան, խանութի, պետական և ոչ պետական հիմնարկների։ Անվտանգության աշխատողների ֆունկցիան անձի, գույքի, հասարակական կարգի անվտանգության ապահովումն է վտանգավոր ոտնձգություններից։ Նրանք պատահական մարդիկ չեն և անցնում են հատուկ որակավորում, մասնակցելով անվտանգության ակադեմիայում հատուկ սեմինարների։ Ողջունում ձեզ անվտանգության միջազգային հատուկ ակադեմիայում։ Այսօրվա մեր դասընթացի թեման անհատական պաշտպանիչ միջոցներն են, նաև խոսելու ենք միասին ռետինե մահակի գործադրման առանձնահատկությունների մասին։ Համաձայն մասնավորապահության գործունեության մասին օրենքի պահանորդին թույլատրվում է, այսինքն անվտանգության աշխատակցին թույլատրվում է ունենալ ծառայությունը իրականացնելիս ռետինե մահակ։ Սա ամենապրակտիկ ու ամենալավ կիրառելի տոմֆատեսակի ռետինե մահակն է, որը որ բազմաֆունկցիոնալ է տարատեսակ խնդիրներ իրականացնելու համար։ Այսօր միասին սովորելու ենք թիմային աշխատանք, ինչպես կարելի է իրավախախտին զինաթափել, ձերբակալել, երբ որ մենք աշխատում ենք թիմով։ Ու այն տեխնիկաները, որը որ մատուցվելու է, կարող է համապատասխանաբար իրականացնել և հաղթանդամ տղամարդը, և նաև աղջիկը, կինը, որը որ ծառայությունը իրականացնում սպարակայ։ Լինում են դեպքեր, երբ որ մարդիկ իրենց անօրինություններ են թույլ տալիս անհարգալից հենց վերաբերմունքով պահանորդի աշխատանքին և պահանորդի։ Օրինակ համար եղբայր, լսի, գիտես ես ով եմ, բան կամ հլը մի ռոպե, ես պտի անցնեմ և այլն։ Նմանատիպ իրավիճակներում ըզես ինչ եղանակով կարելի է մարդուն կանգնեցնել, որպեսզի ասենք թե այդ մարդուն չէր թույլատրվում մտնել պահպանվող օբյեկտ, ինքը փորձում է մուտք գործել պահպանվող օբյեկտ։ Ձերքը ոլորելու։ Լավ, հրավիրենք ձեզ այստեղ։ Օրինակի համար ես ուզում եմ անցնեմ, ու ես ուզում եմ այնտեղ գնամ։ Ինչ չես թողում հիմա գնամ։ 1-0 օգուտ ինձ, հիմա այն կողմ պետք է գնամ, առ, որտեղից ուզում ես բռնի։ Ահա, բռնել եմ։ Չէ, ես ուշ չկիրարեցի, ես պրոստը շրջվեցի ու գնացի։ Նայ, եղբայր, միտքը հետևյալն է։ Նախ բարև։ Բարևի ժամանակ, արդեն իսկ ես ունեմ ինչ։ Ես ունեմ կոնտակտ։ Հիմա տեսեք, բութ մատը բաժանվում է 3 հոդերի։ 1, 2 և 3 Հատկապես քո լավ տենց պինդ ձերքեր ունես։ Ինչ է կարելի անել։ Կարելի է մատը բերել կողք այստեղից, մի փոքր սեղմելով, ես ուժեղ չեմ անի։ Որ ուժեղանում կարող է նաև բավականին ցավոք լինի, հետո մի 2 ժամս բութ մատը դժվար շարժենք։ Թեթև հետ այստեղից ես մարդուն պարզապես թեքում եմ և հրում եմ։ Եվ ասում եմ, քաղաքացի, ձեզ չի թույլատրվում այստեղ մուտք գործել, եթե դուք շարունակեք դիմադրություն ցույց տալ, ես ստիպված կլինեմ կիրառել ձեր նկատմամբ հատուկ միջոց։ Այս պարագայում ռետինե մահակ։ Մենք իրավունք չունենք սովորական քաղաքացում վնասել, որովհետև օրենքը կտրականապես դեմ է դրան, բացի նրանից, որ քրեական օրենքով պատժելի արարքը համարվում, նաև մասնավոր պահանջական գործունեության մասին օրենքը հստակ ասում է. դուք միայն իրավունք ունեք նմանատիպ իրավիճակներում ֆիզիկական ուժ գործադրել, ոչ թե մարտարվեստի հնարքներ կիրառել։ Յուրաքանչյուր պահնորդ անվտանգության աշխատակից պետք է կարողանա նաև ցուցաբերելու մինչբժշկական առաջին օգնություն, այդպիսի դասընթացներ ևս մենք միասին անցնում ենք, անցնելու ենք, և բոլորդ ի վիճակի պետք է լինեք այդ ամեն ինչը բարձր մակարդակի իրականացնել, որովհետև հենց ձեզնից է կախված պահպանվող օբյեկտի տարածքի անվտանգությունը նաև հենց այս տեսակետից։ Ու պահնորդի պարապմունքների և ուսուցման պրոցեսի հիմնական հատված է կազմում նաև պահնորդի հոգեբանական պատրաստվածությունը։ Առավ ձեզ, յուրաքանչյուր անվտանգության աշխատակից ինքը պետք է լինի բավականին ստրեսադիմացկուն։ Առավ ձեզ, ու այդ ստրեսադիմացկունությունը ձևավորվում է հստակ հատուկ հոգեբանական պարապմունքների ժամանակ։ Այսքանով ավարտեցինք մեր լսարանային պարապմունքը, հիմա տեղափոխվենք մարզադալիճ։ Հիմա արդեն ավելի պրակտիկ գործողություններ, օրինակ եմ, երբ որ մեր հակառակորդը ագրեսիվացել է, ինչ է կարելի անել։ Բթի կեցվածքի արդեն դիրքին ծանոթացել ենք։ Մատը մի փոքր ուղիղ բերեցինք առաջ, եթե ես ուղիղ քաշեմ, ուժեղ քաշեմ ձեռը, կարամ նույնիսկ լուրջ վնասներ հասցնել։ Ձեռքը գալիս է
դունչ, դնչից տեղափոխում եմ կողք, այստեղից մի անգամից գալիս եմ առաջ, նստում եմ ու այս գործողությամբ կարամ ազդեմ արմունքի կոտրող ցավեստող հնարքով, իհարկե եթե սա հանցագործ է եւ մեր գործողությունները իրավաչափ են, որից հետո ձեռքը կարող եմ թեքել, այստեղից թեքվել դուրս, ձեռքը դուր, այստեղից իրականացնեմ ձերբակալումը, բուտ մատից իջացեցի, դնչից բռնեցի, գցեցի, գցեցի, քայլ առաջ արեցի, քաշեցի իրան առաջ ու այստեղից նստում եմ, ինքն այս դիրքով վերահսկողության տակ եմ պահում պարանոցը եւ ես մյուս ձեռքով բավականին ցավոտա արմունքի հատվածը։ Այս երկու մատը ֆիքսված մնում այստեղ։ Եկա կողք, դրեցի, եկա հետ։ Հիմա այստեղից նրան ուրիշ տարբերակ էլ ընտրեմ, բայց քանի որ ինձ պետք է քեզ պարկացնել, բռնում եմ դունչը։ Այստեղ կարևոր պահ կա տրեք, նախաբազուկը աշխատում ենք այդ ուղղությամբ ներքև։ Եթե ես ուղակի վերև բարձրացնեմ, չի աշխատի։ Պետք է դաստակից վերև բարձրացնեմ, նախաբազուկս ներքև իջացնեմ։ Ու ես տեղափոխվում դեպի իր տեղը, իրան բերեմ իմ մոտ։ Ահա, այստեղ։ Քայլ առաջ եկա, այստեղից նստեցի։ Զգում ես արդեն ճնշում կա, հիմա հետ եմ բերեմ։ Մի քիչ կարմրած, 3 րոպեից կանցնի այդ կարմրությունը։ Բայց ես քեզ ոչ հարվածեցի, ոչ քեզ տվեցի գետնով, ոչ էլ վնասեցի։ Այ հենց ձեր մասնագիտությունն է դա, չվնասել մարդու, միանշանակ։ Հրանտը այս պարագայում դարձավ հանցագործ։ Ինքը ինչ անում, ուզում է ինձ հարվածի։ Ես դանակը նկատել եմ։ Նույնիսկ եթե ես դանակը չեմ նկատել, ինքը եկել է մոտ։ Մենք գիտենք, որ ունենք շատ կարևոր նախապայման ինքնապաշտպանության համար։ Դա մեր դիստանցիանն է, տարածությունն է։ Ես պետք է այնպիսի դիրք ընդունեմ, որ հանգիստ կանգնած նայեմ հակառակորդիս պարանոցին, տեսնեմ նրա ոտնաթաթերը։ Նման իրավիճակում պերիֆերիկ հայացքով ես իր բոլոր վերջույթների աշխատանքը վերահսկում եմ։ Հիմա փորձի դանակը հանել։ Ես նկատում եմ գործողությունը։ Նորից փորձի դանակը հանել։ Եթե ես թողեցի այստեղ, հիմա փորձի հանես։ Ես չեմ հասնի։ Կհանի ու ինչքան պետքա կծակի։ Դանակը փորձեց հանի։ Մեկ տարբերակ դեմքա խառքիդ, երկրորդ տարբերակը, եթե կհասնեմ, իհարկե դանակով սպառնալիքի դեպքում աճուկային հատված, եթե չեմ հասնում, պարզապես հրում եմ հետ։ Հրելուց հետո ես մի քանի քայլ եմ գնում ու մահակս դուրս եմ բերում։ Հարված եկա։ Փորձելու ա գա հարվածի ստեղից, հարված ձեռքին։ Այստեղից կարելի ա գալ կողք հարվածել ոտքին։ Ոտքին հարվածելուց հետո ես նկատում եմ դանակը այնտեղ անկած։ Ես կարամ մահակը գցեմ, կարամ մահակը պահեմ, ես կարամ հակառակորդին տեղափոխեմ գետնին։ Այսինքն ես հերվածում եմ իրան դանակից։ Այստեղից արդեն իրավունք չունեմ հարվածելու մահակով հակառակորդից գլխին, հակառակորդից ծոծրակին, ողնաշարին, աճուկային հատվածին։ Կարելի է հարվածել վերջույթներին միայն, բայց այս դիրքից արդեն նաև կարելի է հակառակորդին պարկեցնել գետնին և կատարել ձերբակալ։ Ես եկա, ինքը ինձ հրեց, ես եկա, հարվածեցի, շատ լավ դիմավորեց, խփեց, ես ընկա, նույնիսկ ինձ գցեց, բայց հիմա ես ձեռք չեմ տալիս, դե կարաս վերցու ձեռքս, չեմ տալիս ձեռք, ի՞նչ ա կարելի անել այս իրավիճակում։ Այս դիրքում եմ ես։ Այս դիրքում մահակը ստեղ է, չէ՞։ Կոմոտա։ Ձեռի տակից կարամ քաշեմ, ասես։ Կաշ։ Խփես։ Բա, խփես, բա չէ։ Բայց ի՞նչ խփես մարդուն։ Մարդա չէ վերջի վերջո։ Դե հիմա տես ինչ ենք անում։ Ասում ա սոսը, որ կարելի է այստեղից խլել։ Պետք չի այստեղից խլել, ժողովուրդ։ Դրա փոխարեն դու ունես իշխող դիրք։ Եկար այստեղ։ Ձերքը չի տալիս, չէ՞։ Ու ձերքը փոկեմ։ Եթե ուզում ես փոկեմ, կփոկեմ։ Չէ, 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 եղբայր, սպասի։ Ես հենց դիմադրում եմ։ Ես չեմ սխվում, ես որ սեղմեմ։ Հա, գիտեմ, բայց դիմադրել։ Նայ, նայ, դիմադրելը։ Հետևյալ դիմադրեցի, բարքի։ Բարքի։ Նենք ինչքան դիմադրես։ Ելնայի որ ուզում ա ձերքը կոտրեմ։
Օքեյ, ուզում ես դաշան, կլինի դաշը։ Հենց ջարդվեմ։ Օքեյ։ Բայց ես հո չեմ ասում ուժի մասին։ Եթե ես ուզենամ ուժեղ, սոս։ Հա դե միանգամից կան։ Դա ճիշտ է, լավ, էլի ավելի սիրուց ստացա։ Դիմադրում եկամ դա լավ։ Եկա քիթ։ Նայ։ Դուր ձեռը։ Չէ, դա էլ շատ ցավոտ է։ Դիցա պետք։ Ահա։ Ստեղից երկրորդ ձեռքը։ Եվ ես իրավիճակում մի քիչ ճկուն ես դու, բայց որ հանգած մի քիչ դախ եղա։ Հա։ Ոսկի դու կամ դու։ Ես կարող եմ սպասել իմ ընկերներին։ Կօգնեք ինձ։ Ինչա կարելանել այս իրավիճակում։ Ոտքը բարձրացրեցի, եկա։ Հիմա դու կարաս դուրս գաս արդեն։ Դուրս արա։ Ցավ կա։ Խոսա։ Արտահայտվի։ Ինչքան ցավ կա։ Ապրես։ Վերջին հնարք ենք այսօրվա սովորում, լայն ամպլիտուդի հարված բակավոյտ, դες դու ներսից բլոկ ես դնում։ Ու այդ բլոկ դիր, բլոկ դիր, ու այդ դրանով հանդերձ բացում ես քեզ։ Եթե ես այս գործողությունը կատարեմ, ես բաց եմ առաջինը, երկրորդին ձեռքը ներքևում եմ, ու երրորդ ես իրավունք չունեմ այսպես կանգնելու։ Ես պետք է միշտ կանգնեմ կիսաակտիվ մարտական դիրքի նման իրավիճակներ։ Մեր փոր հարված ես։ Ես կարող եմ առաջի բլոկը փակել, հիմա հարվածի բաց։ Ուժեղ։ Էլի, էլի, էլի։ Այս հարվածի դեպքում ես ինձ կարող եմ ամբողջությամբ պաշտպանել։ Ձերքդ կպցրած ծոտրակիդ, ծոտրակիդ, գլուխդ կպցրած ձերքիդ։ Նայ, չես կպցրա, դες հիմա դու քեզ կհարվածես։ Հիմա կպցրա, գլխով սխմի ձերքդ։ Նայ, ինչքան ուժեղ լինի, դու մեկը պահում ես այդ ուդարը։ Երկրորդ տարբերակը հարվածի այս բլոկն է, այսինքն դունչս թաքցրել եմ ուսից փոսիկում, ու այստեղից գլուխս ամբողջությամբ պաշտպանված է։ Երկրորդը ձերքս գալիս է միևնույն ժամանակ հարված։ Դա չեմ հարվածում դեմքին, որտեղ չի կարելի։ Ծառացեն ժամանակ հարվածում եմ փորը։ Գալիս եմ, բռնում եմ երագլուխ մկանից, տրիցեպսից, քաշում եմ կողք։ Աչկեր կամ քիթ, ու այստեղից տեղափոխում եմ գետնին։ Միանգամից նստում եմ վրեն։ Ձերքը փոկում եմ գետնից ու գալիս եմ առաջ։ Ու այստեղից կարելի է և ցավեցնել, այստեղից կարելի է և գնալ ձերփակալման, և մնացած բոլոր կանոնները։ Մեկ հարված փորին բռնեցի ձերքիցդ, քաշեցի, դու եկար հետ, աչկեր և քիթ, քեզ տապալեցի գետնին, ձերքդ վերցրեցի, քեզ քաշեցի առաջ ու նստեցի։ Հիմա շատ ուժեղ չեմ սխում բարձապես քեզ, բայց երբ որ ցավակ ասես, օքեյ։ Մենք չենք ցանկանում հակառակորդին նվաստացնենք, ծեծենք, վնասենք։ Մենք ցանկանում ենք, որպեսզի մեզ օրենքով սահմանված կարգով բաժին հասած աշխատանքային պարտականությունները նորմալ հավուր պատշաճի իրականացնենք։ Դրա համար ես իրավունք չունեմ քաղաքացուն վնաս պատճառելու։ Դրա համար սիրուն, այսինքն քիթիկ, քթից բռնեցիր, ընդունում եմ պարգիր, հա։ Ահա, շնորհակալություն։ Տեսա, երկխոսությամբ ամեն ինչ լուծվում է։ Այսօրվա մեր սեմինար պարապմունքը հայտարարում եմ ավարտած։ Հուսով եմ, որ ձեր աշխատանքային պարտականությունները կատարելիս էքստրեմալ իրավիճակների չեք առերեսվի, իսկ եթե կարերեսվեք, ապա ցանկանում եմ, որ այդ ամեն ինչը անվտանգ լինի և ձեր, և իրավախախների համար պոտենցիալ։ Մի խոսքով, բարի գալուստ իրականություն, բոլորիդ բարի ծառայություն։ Երբեք հնարավորություն չեմ ունեցել և առիթ չեմ ունեցել կրակելու որևէ զինատեսակից, և այսօր այս հաղորդման շնորհիվ եկել եմ ուժերս փորձելու և տեսնելու կկարողանայի արդյոք կամ կստացվի ինձ մոտ, թե ոչ։ Ջան, վերջապես եկանք, հասանք, բարև։ Ողջունում եմ։ Ողջունում, ես էլ ողջունում բոլորին, քեզ նույնպես։ Միասին այսօր սովորելու ենք կրակել ԱԿՄ տեսակի զինատեսակից, այսինքն ավտոմատ Կալաշնիկով։ Հա, դա ինձ ոչ մի բան չի ասում, բայց միասին կծանոթացնենք այս զինատեսակին ու կսովորենք կրակել։ Այո։
Պատրաստ ես։ Միշտ երազել եմ ծառայել Հայոց բանակում ու եթե հնարավորություն լիներ Հայաստանի Հանրապետությունում, կարծում եմ ես այն առաջին աղջիկներից կլինեի, ով կամավոր որպես կներկայանա։ Շատ եմ լսել նմանատիպ արտահայտություններ։ Ես հուսով եմ, մի օր մենք կունենանք այդ հնարավորությունը։ Ուտես, ես այդ ժամանակ ծեր կին կլինեմ, այնպես որ ես հնարավորությունը բաց եմ թողել։ Լավատես սրան մոտենք։ Բայց այսօր տեսնենք, կստացվեր արդյոք, եթե ես իրոք ծառայեի, կկարողանայի քաղաքներից գոնե 5 հոգու վերացնել։ Կարծում եմ քո ցանկությունը եւ մեր գրագետ գիտելիքները համադրելով կստանանք հաճելի արդյունք։ Տեսնենք։ Սկսեցինք։ Աննա ջան, ասցիր, որ ցանկանում ես զինվոր դառնալ։ Լավ։ Բայց ամեն դեպքում պաշտպանվել արժի, որովհետեւ ինչ ասես, շատ պատահ են ծառայության ընթացքում։ Զինվորի քաղաքային պատասխանատվության ժամանակ անբաժանելի հանդերձանքը կազմում նաև սրահ բաճկոնը։ Ինչ ծանր է։ Այդքան էլ ծանր չի։ Իմ նման թույլ էակի համար ծանրը։ Ուղղակի ասում էին, որ ցանկանում ես ծառայել։ Այդ ժամանակ փոքրի չէի հասկանում։ Հիմա արդեն հասկանում եմ։ Էլ չեմ ուզում։ Շատ արագ մտափոխվեցի։ Եվ իհարկե սաղավարտ, որը հիմա չենք դնի, որովհետև դեռ դա հնարավոր չի իմ մազերի պարագայում դնել, որովհետև չի տեղավորվում։ Ակայն տեսակի ինքնաձիգ ասում են նաև կալաշ կալաշնիկով։ Երբեք ու երբեք չի կարելի, որ հանկարծ ասեմ, «Ան, ասես ինչ»։ Ու փողը բերես պայեսից։ Պետք է ասեմ ինչ։ Միշտ, միշտ պետք է կրակահերթի լինի, այսինքն այստեղը ու ասես ինչ։ Մատը չենք դնում ձկանի, մինչև որ չենք պատրաստում կրակել։ Կրակում ես միայն իմ հրահանգով, երբ որ ասեմ կրակ, դու իմ հրամանատարն ես։ Այսօր միայն։ Դեռ ոչ։ Հիմա տես։ Սա ապովիշն է։ Իջեցնում ենք ներքև։ Փամփուշն ուղարկում ենք անպատասխան վայր որտեղից որ պետք է կրակենք եւ կրակում ենք։ Եվ պահում ենք օպերատորի վրա։ Խզակոթը պետք է դնել ուսահոդի այս փոսիկում։ Ձերքը պետք է այստեղ պայես ամուր եւ ունենաս ամուր հենման կետ եւ նշան պահած այ այս հատվածում տեսնում ենք մեր թիրախը, որից հետո նոր արդեն մատը բերում ենք, դնում ենք զքանին եւ կրակ հրահանգից հետո կատարում ենք կրակոց։ Կրակելու ժամանակ ընդամենը մեկ փամփուշտ է կրակում։ Իսկ երբ որ դնում ենք ավտոմատի վրա, մատը ինչքան պահես, այդքան կրակելու է։ Ես ոչ մի բան չհիշեցի։ Ամեն ինչ պրակտիկայի հետ է գալու։ Քայլ, քայլ։ Հիմա արի նախ 1 րոպե հետո պրակտիկորեն դա կփորձենք։ Նախ վերցնում ես ինքը։ Ասեմ ինչն եմ հիշում։ Ասա։ Ձախ ձեռքով բռնում ենք զենքի այս հատվածից, աջ ձեռքով հեռացնում ենք մազերը դեմքի վրայից։ Հիմա եթե դու այս դիրքով կրակես։ Չէ, բայց չեմ վերջացրել, սպասի։ Ահա։ Այս հատվածը, բայց իմ ձեռքը չի։ Դնում ենք, այսօր պիտի ծալվեր։ Ուղղակի իմ ոչ չի ծալվում, որովհետև իմ զրահա պաշտպան բաճկը։ Բաճկոնը թույլ չի տալիս։ Այստեղ տեսնում ես հատված։ Ձերքդ մի փոքր բարձրացնու վերը։ Ահա։ Տեսա՞ր դու իրեն։ Հա։ Ահա։ Կպցնում ենք։ Ահա։ Դժվար է։ Մենք այստեղ ռուսերեն շտար։ Հա։ Հա։ Հետո գիտես ինչ պիտի անենք, այս ինչ ասեմ։ Չէ, նախ հենա պետքա դիրքը ամրապնդել։ Հա, մի ոտքան ասում։ Դու ես դու այստեղ որ պահել ես, առաջի իսկ կրակոցից, հա, հետ մղման արդյունքում սա գալու է ու այստեղ մենք ունենանք խնդիր։ Հա։ Դրա համար պետք է շատ կարևոր է ունենալ ամուր հենման կետ։ Այսինքն սա պետք է շատ ամուր բռնել։ Լավա։ Ահա, ծախոտը առաջ, աչոտը հետ մի փոքր գալիս ենք առաջ, որպեսզի այդ մղումը շատ բացեցիր ոտքերը, մի փոքր փակեցինք։ Ուրեմն դες ինչ ենք անում։ Ծախոտը առաջ, աչոտը հետ եւ այստեղից մի փոքր գալիս ենք առաջ։ Ինչի համար, որ եթե այսպես կանգնեմ, անընդհատ հետ մղման արդյունքում կընկնես մեջքի վրա։ Կամ տրամաբանական։ Կամ 5-րդ կետի վրա։ Մենք նաև միասին զորելու ենք քայլելով կրակել։ Հիմա քեզ ցույց եմ տալիս ոնց է պետք քայլել։ Այս դիրքով գնալու ենք։ Մի փոքր կքանստած ենք քայլում, չէ։ Մի փոքր կքանստած ենք քայլում, ինչի՞, որ կարողանանք այս քայլելու ժամանակ այս ամորտիզացիայի հաշվին փողը չշարժել։ Հիմա տես, եթե ես զորական քայլեմ, տես փողոս ինչքան է շարժվում։ Հա։ Եթե ես քայլում եմ մի փոքր կքանստած,
ես փողից շարժվելը գալիս է հասնում է նվազագույն։ Մենք ունենք թիրախ, որին որ պետք է դիպչենք։ Հատը չես դնում ձկանի, մինչև որ ես չասեմ կրակ։ Երկրորդ անգամից եմ ես հասկանում։ Մինչև չասեմ կրակ, չես կրակում։ Ամուրը հենվանք է։ Տիրախավորել ես, տեսնում ես քյուրիկին, ինչի կպած չի։ Այս ենց կպցրա, հիմա մատը դնում ենք ձկանին, հենց ասեմ կրակ, միած սեղմում ու թողում ես մատը։ Ուշադիր, կրակ։ Շնորհավորում եմ, բայց չկպա վարջին, գնաս են քարերի մեջ կորավ իմ պատրոնը։ Եղս մեկ կրակ, մատը չես դնում ձկանին։ Սիրտս արագ աշխատում։ Ինչ էի ասում, որ զենքը չէի քեչացում։ Ես ուղղակի ասեմ հերսադի տողի հետ անպայման կիսվեմ իմ էմոցիաներով միանգամից։ Նենց լավ է, վերջ կիսվեց։ Հինգ հատ ես եմ կրակել արջին կպելա հենց նով։ Այնտեղ արջ չէր է ախր։ Սկյուրիկ է։ Սկյուրիկին դիպել ենք։ Ես եմ դիպել ես, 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 ես և բոլորը ես եմ դիպել։ Ես կասեի, որ դու առասարակ չես դիպել Սկյուրիկին, հիմա գնում ենք ու կրակում ենք արջին։ Թող, ապրես, հիմա ուշադիր արդեն։ Բայց սա չեմ բարձրացնելու վերևը։ Չէ, էլ չես բարձրացնում։ Որ բարձրացնեմ ինչ կլինի։ Մինչև վերջ բարձրացնես չի կրակի բարձրապես։ Մատը, լավ, պատրաստ ես, մատը դիր ձկանը։ Կրակ։ Ուղիղ աչքին։ Առաջ պայ, մատը, կրակ։ Եվ երկրորդը, միանգամից։ Ապահովի չի վրա։ Իման ասեմ, կրակելուց բարձրանում է վերև ավտոմատ։ Որովհետև այդ համպուշտը, որ կրակում ես, ինչի հաշվին է ինքը թրջում։ Օդը մղում է մեծ արագությամբ, գազը նոր ասեցիր։ Ինչ գազա դա։ Հեղուկ։ Չէ։ Դա վարութն է, որով համպուշտի մեջ է։ Լավ։ Երբ որ կրակում ես, այդ գազերի հետևանքով համպուշտը թրջում է։ Պարկուճը նույն գազերի հետևանքով դուրս է թրջում, որի արդյունքում ունենում ենք երկրորդ համպուշտի փոխադրումը։ Ուշադիր։ Որ աչքին եմ կրակել։ Սա ունքին ես կրակել։ Նույն բանն է։ Ունքին ես կրակել։ Սա այտոսկրին ես կրակել, սա ճակատին ես կրակել։ Սա կրակել ես պարանոցին։ Սա քթի կոսկը։ Այսինքն ուզում եմ ասեմ, որ ամեն դեպքում մեր թշնամի արջը ոչ մի շանս չունի կենթանի մնալու։ Կեցես։ Այո։ Իսկ դու մաթեմատիկայի դասեր չեք տալիս։ Տալիս ենք։ Ինչ հաշվում մեկ ժամը։ Հերվից միշտ ավելի հեշտ է թվում, քան երբ ձենք արդեն ձեռքիդ է եւ դու ինքդ պիտի կրակես, որովհետեւ ես ավելի հեշտ էի ճիշտ ասած պատկերացնում ու թվում էր, թե իմոտ պիտի ստացվի։ Դրա համար այս ամբողջ ընթացքում մի միտք էր գլխիս մեջ պտտվում, որ պիտի բոլորին մաղթենք խաղաղ ծառայություն, որպեսզի որևէ երկրում պատերազմ չլինի եւ ես ձենք օգտագործելու կարիքը չունենանք։ Հա հիմա դու փոքրինչ շատ սենց 0.01%-ով պատկերացրեցիր մեր դիրքապահ տղաների դժվարությունների։ Ես չեմ ասում, որ ցուրտ լինի, ծմեր լինի բաժինը։ Թած։ Ես քեզ հասկանում եմ, դու հիմա հուզված ես նաև, բայց ես էլ եմ ցանկանում, որ երբեք այսօրվա ստացած հմտություններդ կիրառելու կարիք չունենաս եւ մեր զինվորներին բոլորին բարի ծառայություն եւ բարի վերադարձ։ Զենքը հանձնիր, հանդարձակը հանձնիր եւ Չէ, սրանով եմ ուզում գնալ։ Այսօր լավ է, չէ, չի կարելի։ Ճանապարհատրանսպորտային պատահարներից ապահովագրված չէ նույնիսկ ամենափորձառու վարորդը։ Դա թերևս ամենամեծ անախորժությունն է, որը կարող է տեղի ունենալ վարորդի հետ։ Եվ ինչպես ցույց է տալիս պրակտիկան, շատ առումներով հենց վարորդի վարքից է կախված դեպքերի հետագա զարգացումը եւ տհաճ հետևանքների աստիճանը։ Ավտովթարի ժամանակ անհրաժեշտ է կանգնեցնել մեքենան
միացնել վթարային լուսային ազդանշանները, դուրս գալ մեքենայից, հասկանալ ինչ է տեղի ունեցել, գնալ ապահով տարածություն և զանգահարել ձեր ապահովագրական կազմակերպություն, տեղեկացնել վթարի մասին, սպասել մինչև որ ապացառայողը, նաև եթե կարիքը կա, ոստիկանության աշխատողը կմոտենա դեպքի վայր։ Ամեն ինչ նորմալ է, վնասվածներ չունեք։ 2016 թվականից սկսած գործում է ապա պարզեցված տարբերակ, եթե մեքենաների վնասը չի գերազանցում ձեր կարծիքով 100 000 դրամը և երրորդ ուժասկողմ չկա, ապա կարող եք նկարել մեքենաների պատճառված վնասը, լրացնել համապատասխան դիմում հայտ և ստանալ ձեր փոխհատուցումը։ Իսկ եթե կան վնասվածքներ, կան տուժածներ, ապա կարող եք կանգնեցնել յուրաքանչյուր պատահական մեքենա, եթե նրանց շտապ պետք է տեղափոխվի հիվանդանոց, խնդրել, որպեսզի այդ մարդիկ տեղափոխեն վնասված մարդկանց։ Իսկ եթե այդ հնարավորությունը չկա և դուք ձեր սեփական մեքենայով պետք է տեղափոխեք, ապա այդ ժամանակ պետք է խնդրել ականատեսներին իրենց ներկայությամբ նկարել ֆիքսել պատճառված վնասը, որից հետո նոր ձեր մեքենայով տեղափոխել տուժածին հիվանդանոց։ Իսկ ինչ անել, եթե մենք ունենք տուժած, որը որ ամենայն հավանականությամբ կոտրել է պարանոցը կամ ողնաշարի լուրջ վնասվածք է ստացել, հաճախ հանդիպող հարցերից է, արդյոք կարելի է նման իրավիճակում մարդուն դուրս բերել մեքենայից։ Միակ իրավիճակը, երբ որ կարելի է մեքենայից դուրս բերել տուժածին և մենք չգիտենք իր հետ ինչ է տեղի ունեցել, օրինակի համար նա գիտակցությունը կորցրել է և չենք կարողանում պարզել և չենք կարողանում ճշտել նրա կողմից ստացված վնասվածքը։ Այս պարագայում պետք է առաջնորդվել մի վնասի սկզբունքով, այսինքն եթե մենք չունենք հիմնավոր կասկած, որ մեքենայի մեջ մնալով մեր տուժածի կյանքին վտանգ չի սպառնում, նրան չի կարելի դուրս բերել մեքենայից, անհրաժեշտ է զանգահարել 911 կամ շտապօգնություն ծառայություն և փրկարարները կգան իրենց գործը կանեն։ Իսկ եթե ևս մեկ անգամ կրկնում եմ, հստակ սպառնալիք կա տուժածի կյանքին մեքենայի մեջ մնալու դեպքում, օրինակ երբ որ մեքենան այրվում է կամ պայթելու վտանգ կա կամ գազի արտահոս կամ մեքենան ընկել է ջուրը կամ տուժածը չունի զարկերակ, շնչառություն և այլն, նմանատիպ իրավիճակում, ապա կարելի է դուրս բերել տուժածին, հիմա ցույց կտամ թե ինչպես։ Դրա համար անհրաժեշտ է մեքենայի մեջ ունենալ մի ինժեշտական առաջին օգնության պարագաներ։ Ես հիմա ձեզ ցույց եմ տալիս ունիվերսալ շինա, որը նման իրավիճակում կարող է ծառայել նաև որպես պարանոցը ֆիքսելու համար նախատեսված հարմարանք։ Ամենաառաջին կարևոր նախապայմանը անհրաժեշտ է տուժածին դուրս բերելուց առաջ մասնակի, գոնե մասնակի ֆիքսել պարանոցը։ Իսկ եթե չունեք նմանատիպ շինա, ապա կարող եք օգտագործել նաև պարանոցը ֆիքսելու համար ձեռքի տակ եղած առարկաները, օրինակի համար շարք կամ հագուստ։ Պետք է շատ ամուր ֆիքսել, բայց նաև պետք է կիպ ունենանք։ Կարելի է մեջքը նստարանի հետ բերել, պարանոցը ֆիքսած, տեղափոխում ենք հետ, մոտակա ձեռքը ծալում ենք, աջ ձեռքով գալիս ենք և բռնում ենք տուժածի դաստակը։ Մեր ձախ ձեռքը մտնում է տուժածի ձախ ձեռքի թևատակով և ֆիքսում ենք պարանոցը։ Այնուհետև տեղափոխում ենք կողք և այստեղից հանում ենք տուժածին և գնում ենք ապահով տարածություն։ Անհրաժեշտ է նրան պարկեցնել։ Եթե տուժածը չունի զարկերակ կամ շնչառություն, ապա մինչ մենք սպասում ենք շտապօգնությանը կամ փրկարար ծառայությանը, ապա անհրաժեշտ է անցնել վերակենդանացնող համալիր գործողությունների, սրտի մերսման և արհեստական շնչառության։ Եթե ավտոպատահարի մյուս մասնակիցը ցուցաբերում է ագրեսիա, անհրաժեշտ է փակվել մեքենայում, եթե իհարկե չկա հրդեհի կամ պայթելու վտանգ։ Անհրաժեշտ է ազանգել ոստիկանություն, նաև տեսաձայնագրել կատարվածը, որպեսզի հետագայում փոխանցեք ոստիկանությանը։ Պետք չի ոչ մի դեպքում լեզվակռվի մեջ մտնել իրավախախտի հետ, այլ անհրաժեշտ է նրան բացատրել, որ նմանատիպ
գործողություններով նա վնասում է միմիայն իրեն։ Դուք հիմա ձայնագրվում եք, և եթե հիմա չդադարեցնեք, կենթարկվեք նաև քրեական պատասխանատվության։ Օրդորում եմ հեռանալ, հակառակ դեպքում կունենաք լուրջ խնդիր իրավապահ Պետք չի ոչ մի դեպքում խառնվել, ապակիները բավականին կինդր որպեսի կարողանան պաշտպանել ձեզ, բայց եթե իհարկե հիրավախախտը կկարողանա կոտրել, ապա հակառակ կողմով կարող եք դուրը բացել և արագ հեռանալ դեպքի վայրից։ Իսկ ձեր կողմից տեսագրված նյութը բավարար ապացույց կլինի իրավախախտին քրեական պատասխանատվության ենթարկելու համար։ Բարի գալուստ իրականություն, եղեք պատրաստ։ Վիվարո ընկերությունը պատրաստել է անակնկալ եղիր պատրաստ հաղորդաշարի սիրահարների համար։ Այս տեսանյութի նկարագրությունում կգտնեք հատուկ գաղտնաբար, որը հավաքելով vivaro.bet.am կայքի պրոմոկոդերի բաժնում կստանաք 1000 դրամ free bet ցանկացած խաղադրույք կատարելու համար։ Կրավմագան գիտությունը ինքնապաշտպանության մասին, իսկ իրավաչապ ինքնապաշտպանության հմտությունների տիրապետելը քաղաքացիական հասարակության հիմնասյուն։ Եղեք պատրաստ։